Երգչուհի Անի Քրիստին տևական ժամանակ է ինչ լուռ էր։ Այն մարդկանցից չեմ, ովքեր իրենց ապրումներով կիսվում են սոցցանցերում, խոստովանել էր երգչուհին։ Սակայն օրերս Անին հուզիչ գրառում էր արել խոսելով իր տատիկի մահվան մասին։ Ասում են, երբ կորցնում ես հարազատին, ժամանակի ընթացքում կորստի ցավը մեղմանում է։ Ավաղ ինձ մոտ այդպես չեղավ։ Այս երգը գրել եմ 2019 թվականին տատիկիս մահից հետո եւ այն խնամքով թաքցրել հոգուս մի փոքրիկ անկյունում։ Բայց հիմա ուզում եմ, որ այս երգի հնչյունները բարձրանան դեպի վեր, պատմելով իմ անսահման կորստի մասին, գրել է երգչուհին։ Ավելենք, որ երգչուհու նոր երգը կոչվում է «Մամա»։ Հիշեցնենք, որ երգչուհին տատիկի մասին խոսելիս երբեք չի կարողանում զսպել հուզմունքը։ Իր հարցազրույցներից մեկում Անին պատմել է, որ 14 տարեկանից իրեն խնամել է իր տատիկը եւ պապիկը։ Երգչու տատիկը նրա համար մայր է եղել, քանի որ Անիի ծնողներն ամուսնալուծված են եւ տարբեր երկրներում էին ապրում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։